թաքած մասրենու թփեր, կանաչ լեռների կրծքին ծվարած, 100 տարի անց ձեզ ով կերքի, ով կհիշի ձեզ 100 տարի անց, կանաչ դաշտերի մեռած կակաչներ, սևասիրտ ու պարզ գիշերվա նման, 100 տարի անց ով պիտի կանչի, ով պիտի շիկնի ձեր բույրով միայն։ Ձորում մոլորված աղբյուր ու գետակ, մամրոտ քարերի շուրթերն ամփուրող, 100 տարի անց ով կզովանա, ով կանմահանա ձեր գրկի մեջ, ով։ Սեթևետ կույսեր գահանիստ լեռան, հոգիներ դյութող կրակների պես, 100 տարի անց ձեզ ով կսիրի, ձեզ ով երազով կկանչիա։